Այս ամբիոնից ես մի քանի անգամ խոսել եմ Բաքվի դատավարության մասին։ Խոսել եմ Հայաստանի Հանրապետության ուղղված սպառնալիքի մասին, որ այնտեղ այդ մարդիկ չեն, այդ մարդկանց դեմ չի մեղադրանքը ուղղված, այլ ուղղված է Հայաստանի Հանրապետության դեմ։ Այսօր մեր գործընկերուհին հրապարակեց եղբորս ուղերձը։ Այդ իրականում Հայաստանի բանակի բարձրաստիճան սպայի զգուշացման կոչն էր, որ այդ անտեր դատավճիռը, որ ոչ մեկի չեն տալիս, որը հաստատվել է Ադրբեջանի գերագույն դատարանով, վճիռը Հայաստանի Հանրապետության դեմ, վաղը էդի դեմ են տալու մեր երկրին։ Այն բոլոր տարիների համար այս ամբիոնից նորից զգուշացնում եմ։ Ադրբեջանի հետ այս համաձայնության բոլոր հայցերը հետ է քաշում, բայց հիշեք, Ադրբեջանի գերագույն դատարանը հաստատված որոշմամբ դատավճիռ ունի Հայաստանի Հանրապետության դեմ։ Դրա համար մի քանի օր շարունակ Ավարտեք։ մենք պնդում էինք, որ Թուրքիան եւ Ադրբեջանն են Հայաստանի Հանրապետության սպառնալիք։ Ավարտեք, Մնում է պարոն Մանուկյան։ սպառնալիք։